Alo. Ha? Bari vermen can. Norit. Eşki dem yazılı sumem. Oo. Ya. Ha. I mean, want to sense me pop tonic, aha. Սպեսնա լսվի, արպին ջան, ուրեմն ինչ եք տեսնից Օքսանան կողքս է, խոսում ենք եսօրվա այդ միջադեպի այդ կաված, որ ժամանակ, որ պետք է ինձ 150 000 ռուբլի փոխանցվեր, փոխանցվելը 150 000 դրամ, խոսում ենք այդ մասին, ուրեմն ստացվում է, որ այսպես, որ տարբեր ժողովուրդներ, անհատներ, որոնք անհատներ, զբորի հետ կապ չունեցող մարդիկ, որոնք որ ինձ գումար են փոխանցել, ոչ թե չերես Նինա, այլ չերես Օքսանա. Դեմքը ցույց տաս այդ անձնավորության. Հեսա ինքն էլ կհարմար, արխեն էր. Արմեն ջան, անհատները Նինայի զբորի հետ կապ չունեն. Ես քո մայրիկի հետ խոսացել եմ կես ժամ, մի երկու ժամ առաջ ես քո մայրիկի հետ խոսացել եմ, քո մայրիկը հաստատել է, որ ծրարի մեջ եղել է 150 000 դրամ, ու առանձին ծրելանքել է 50 000 ռուբլի։ Այսինքն այդ կողիտ անձնավորությունը Նինայի զբորը քեզի տվել է դրամով, ոչ թե ռուբլով։ Հա, ճիշտ է։ Թե մնացած մարդիկ քեզ ինչ են փոխանցել առանձին-առանձին, դա արդեն դրա հետ կապ չունի։ Ինքը այսինքն Նինայի զբորը քեզի սխալ է բերել տվել, դրամով է բերել տվել, ինքը պետք է բերել տար ռուբլով։ Ճիշտ է։ Քո մամասը ասել է, ես հիմա չեմ հասկանում, իմաստը պրյամոյ իֆիրի, որ հիմքը ինքը զանգել է մյուս մեր զինվորին, ասում է, մենք բոլոր բլոգերներս պետք իրար հավաքում ենք, տալիս ենք, էդի սուտ է, քո զբորը եղել է 150 000 ռուբլի ու 50 000 ռուբլի Ստելայի կողմից, այսինքն 200 000 ինքը մենակ պետք է փոխանցեր Նինայի կողմից, ոչ թե առանձին մարդկանցից ընդհանուր գումար։ Առանձին մարդիկ դրա այդ կապ չունեն ընդհանրապես։ Ինչի՞ ես հեքիաթներ հորինում, տիկին։ Տիկին։ Ողան ստաս, ինչ ես դու անում, աղջիկ ջան, մի հատ կնայես էֆիրում։ Նախ առաջինը, Արփինե ջան, երբ որ դու սկսում ես մարդկանց աշխատանքները քննադատել, մի հատ բուն թեմային, անդրադարձի, հետո նոր փորձի մեղադրանք ներկայացնել։ Մեղադրանք, դու կոնկրետ այդ ծրարի մեջ Նինայի կողմից ինչքան ես փոխանցել այդ տղուն։ Տվյալ զինվորը ստացել է 150 000 ռուբլուն համարձակ դրամ։ Կոնկրետ Նինայի զբորը, ոչ թե տարբեր մարդկանցի։ Սկսում ենք Նինայի զբորի 50 000 ռուբլի առանձին ստացել է, մի րոպե Արփին է, 50 000 ռուբլի առանձին ստացել է, 30 000 ստացել է, 20 000 ստացել է, 150 ստացել է, 400 դոլար ստացել է, այդ որտեղից այդ դիմարները։ Օքսանա, ես դեպիլ չեմ, ես դեպիլ չեմ, Նինան էլ չի դեպիլ, Նինայի զբորը կոնկրետ, ինչքան ես դու այդ տղուն փոխանցել, թե առանձին-առանձին ով ինչքան է փոխանցել, դա կարևոր չի, Նինայի զբորը ինչքան ես դու իրան փոխանցել։ Ինքը պետք է ընդհանուր գումար ստանա 200 000 ռուբլի։ Ստանա Նինայի զբորը դու ինչքան ես այդ փոխանցել։ Ընդհանուր չէ, Նինայի զբորը դու ինչքան ես փոխանցել։ 150 000 դրամ։ Մենակ 150 000 դրամ, հա։ Նինայի 1000 դրամ ու 1000 ռուբլի։ Քո մաման դա հաստատել է, ես քո մայրիկի հետ 20 րոպե խոսացել ենք Արմեն ջան։ Շատ լավ մայրիկ ունես, շատ լավ ծնողներ ունես։ Ես էլ եմ ասում, այդ 50 000 ռուբլին անհատ անձնավորություն, զբորի հետ կապ չունեցող, ուղարկել է ինձ, իմ ծնունդիս նվեր, ապրիս, Նինայի երած զբորից, դիա, Օքսանան էլ կողս, 150 000 ռուբլու փոխարեն, ինձի հասել է 150 000 դրամ։ Բայց պետք է հասներ ծրարի մեջ, պետք է լիներ 150 000 ռուբլի, Արմեն ջան, այդ կողի տանձնավորությունը, որ հիմա կողը նստած փորձում է, քո խելքը ուտի, ինչը սա անում արդեն 4-5 ամիս։ Նախ առաջինը, Արփին է, տվյալ անձնավորությունը ոչ մեկի խելքը չի փորձում ուտի, այդ մեկ։ Օքսանան, ես քո փայլ։ Երկրորդը, տվյալ զինվորը, ինքը պետք է ստանա 200 000 ռուբլուն համարժեք դրամ, ինքը ստացել է։
ինչ կապ ունի ուրիշի փոխանցածս Նինայի զբորի հետ, դու կարող ես ինձ դեպիլի տեղեր դրել։ Սա Նինայի դեպիլի տեղեր։ Իրավունքը զինվորների գումարները լավ քո։ Սա ժողովուրդը մեզ հետ դնա, դո։ Հա՞։ Ինչ իրավունքով ես դու զինվորի գումարը լավ քո։ Ինչ իրավունքով։ Դու ապացույցուն ես, որ ես զինվորի գումարը լափել եմ։ Կողդ նստածա։ Ես զինվորի գումար չեմ լափել ու ես կարամ ապացուցեմ։ Զինվորի գումարը լափել ես դու։ Զինվորի գումարը դու լափել ես։ Պետական քայլերին Արփինե, ես դեմ չեմ։ Աքսանա, ինչքան ես ծրարի մեջ այդ տղային փոխանցել։ Տվյալ զինվորը պետք է ստանար 200,000 ռուբլուն համարժեք դրամ, ու ինքը ստացել է։ Զինվորը շփոթից ստանա, տվյալ զինվորի Նինայի զբորից, ինչքան ես դու այդ տղային փոխանցել։ 200,000 ռուբլուն համարժեք դրամ պետք է ստանար։ Քան է ստացել 150,000 դրամ։ 150,000 դրամ։ Դրամ։ Ինչ ես դու ստա փոխանցել 150,000 դրամ, եթե դու իրան պետք է փոխանցել 150,000 ռուբլի։ Ինչ ես դու իրան փոխացել ավելի։ Արդեն ինքը ստացել է համարժեք գումար, ինքը ստացել է։ Ինքը չպետք է ստանար, ինքը պետք է ստանար ավել ուրեմն։ Ինչ ես դու փոխացել իրան 150,000 դրամ, ոչ թե ռուբլի։ Ինքը համարժեք գումար ստացել է ավելի։ Արդին պատասխանի, ինչ ես ծրարի մեջ դու իրան փոխանցել 150,000 դրամ, ոչ թե ռուբլի։ Նինայի զբորից ուրիշ մարդկանցի չէ։ Ինչ ես փոխանցել դու իրան կոնկրետ Նինայի զբորից 150,000 դրամ, ոչ թե ռուբլի։ Ինքը կոնկրետ 200,000 ռուբլուն համարժեք դրամ գումար ստացել է։ Կոնկրետ։ Ես դու կողիդ մարդուն փոխանցել 150,000 դրամ, ոչ թե ռուբլի։ Կոնկրետ այդ հարցին պատասխանի Նինայի զբորը։ Արդեն ինքը 200,000 ռուբլուն համարժեք դրամ ստացել է։ Բարև ձեզ, Արդինե ջան, հələ մի րոպե լսում եք ինձ։ Հա, լսում եմ։ Հա։ Ուրեմն նայեք եղելությունը ոնց է, միջով էս էի վանգելը, միջով խոսալը։ Մենքը խոսացինք։ Իրա ուրեմն տարբերակը որն է, ինքը ինչ ասում։ Ինքը ասում է, որ ես բորը մացել 200,000 ռուբլու։ Գելի, դու կով եք։ Իրա։ Չէ, ուզում եմ ներկայանալ տեսնում հետ եմ խոսում։ Ես Ավետիսն եմ, Արփինե ջան։ Արմենի բարեկամն եք թե Աքսանայի բարեկամը։ Ես ոչ Աքսանայի բարեկամն եմ, ոչ Արմենի բարեկամն եմ, ես ինքս պատերազմի մասնակից եմ, մասնակցել եմ Ղարաբաղյան կռվին։ Այսօր լսել եմ Արմենի էֆիրը։ Հետաքրքրված եմ, կանչել եմ Օքսաննային, եկել ենք Արմենեն տուն հիմա, ու ես ուզում եմ այս հարցը մի հատ լուսաբանվի ստեղ ու որոշեցի, քանի որ համացանցով ապտպում է սա խոսակցությունները, առաջարկի ինն է եղել, որ Պրիամո եթերով գնա, անգամ ես ուզում եմ, որ Օքսաննան իրանը աներ, բայց ասում ինձ բլոկ են գցել, ես չեմ կարում Պրիամո եթեր մտնեմ։ Ո՞վ ասում ինձ բլոկ են գցել։ Օքսաննան ասմային պրոմո երկրներից բլոկ փոծած։ Հա։ Դրա համար հիմա մենք միացել ենք Արմենի հեռախոսից, Արմենի էջով ենք միացել այս պրոմո երկրում։ Հիմա ընդհանուր իմ հասկացածը, իմ իրանց երկուսին լսելով, ես ասում եմ, այն ինչը որ ես եմ այս խոսակցությանը սկզբից միջով վերջ ներկա եմ եղել, այն ինչը որ ես եմ ջոգել ստեղ։ Ես մարդը զբոր անում, պալատում պարտած եմ 6 հոգի, զբոր անում, Արմենի անում։ Ճիշտ խոսած եք սկզբանեն։ Հա, ո՞վ անում, այս դեր Նինան, Նինան ազորանում, չէ՞, Նինան զորանում, հա, Նինան զորանում, ընդունդը հիմա ես կոնկրետ գումարներով չեմ խոսա, X գումարի զորանում Նինան։ Հա։ Նինան անում է այդ X գումարի զորը։ Ո՞վ է X գումարի, եկեք ինձ ասեմ, ասեմ, 100 եվրոյի զորանում Նինան։ Հա։ Նինան 100 եվրոյի զորը անում։ Հա, հիմա մենք չգիտենք այդ 100 եվրոյի զբորի ժամանակ, որ մարդը անունն է տեղադրվում այդտեղ, չէ՞, ու այդ մարդն անով է զբորը արվում, անկախ դրանից հավաքվի զբորի մեջ 20 ռուբլի, թե 200 ռուբլի, 80-ն ուղղակի փոխվում է։ Դուք դա պես կներեք, էլի ընդհատեմ, որովհետև էդի անհնար է էդի լսել, ու այդքան ներվեր ես չունեմ։ Դուք զբորից ընդհանրապես տեղյակ եք, զբորը ո՞նց է կատարվում։ Չէ, տեղյակ եմ։ Դա անձնավորություն Նինան հավաքում այդ տղայի անունով 150,000 ռուբլի, այդ Նինայի կողմից այդ 150,000 ռուբլի պետք է փոխանցվի մեր զինվորին։ Հասկացա՞ք։ Հա, տենց էլ պետք է անի։ Թե դրանից հետո
Պողոսը, Պետրոսը 50 կփոխանցի, Աննան 100 կփոխանցի, թե Սվիտլանան 500 կփոխանցի։ Ես ավ արդեն թերի մեջ եմ, հիմա ինձ լսեք, Արտինե ջան, ինձ լսեք, սա արդեն թերի մեջ է, թեն ինչի մեջ է։ Այդ որից 150,000 ռուբլին, որը որ փոխանցվել է, այդ 150,000 ռուբլու փոխարեն հասել է այս տղային 150,000 դրամ։ Դրանից բաց ինքը մաներ այդ ձեր ասած են տարբեր քետներ բորերից, լսեք Արտինե ջան, ինձ լսեք քննիք։ Դուք չեք հասկանում, որ այդ բորերը Արտինե ջան, ես հասկանում եմ, դուք մյա ձեր էմոցիաները թողեք ինձ լսեք, լավ։ Նայեք, երբ որ զբորը արվում 150,000 ռուբլի, այդ աղջիկը Նինան կոնկրետ ուղարկում է այդ 150,000 ռուբլին Օքսանային, որ Օքսանան բերի այդ 150,000 ռուբլին տա Արմենին, Օքսանան 150,000 ռուբլու փոխարեն բերում տալիս Արմենին 150,000 դրամ, ու մտածում են նաև գումարը բաժանի մյուս տղաների վրա, որովհետև նրանք են փարիտը։ Ինքը դրա իրավունքը ունի, ես իրան ասել եմ դրա մասին։ Հիմա դալշեն եմ ասում, Արքինը, այն ձեր ասած են եթեները, այն մյուս են մաներ-մուներ գումարները, հնարավոր է ու եկել են Օքսանային, մաներ-մուներ գումարներից բացի զորից։ Գիտեմ դու կով է կրված է կրվածակ դու փասաբան եք այդ աղջիկ ատվյալ անձնավորությունը այդ տվյալ անձնավորությունը արդեն 4-5 ամիսա ժողովրդին այդտենց մատերի վրա պատտանցնելով ապրում է ի՞նչ է նշանակում քիչ-քիչ ստացել է իրան կոնկրետ նինան զբորա բացել է տխու համար 150,000 ռուբլի ինքը պետք է այդ 150,000 ռուբլի ծրարի մեջ փոխանցեր թե մնացածը մաներ-մաներ ով ինչքան կփոխանցի այդ արդեն իրանց գործն է այդ 150,000 ռուբլի ծրարի մեջ ինքը փոխանցել է թե ոչ եթե ոչ քի փոխանցել 150,000 ռուբլի փոխարեն փոխանցվել է 150,000 դրամ քինել ինքը մեկնաբանում է քինել ինքը մեկնաբանում է կոնկրետ անունները տվյալ մարդկանց ով որ իրան մաներ-մաներ գումարներ է փոխանցել ով է փոխանցել Դաս բորի ինչ կապ ունի։ Դա բորի ներ չլիներ, այդ մարդը մեկա այդ գումարը փոխանցելու էր քիչ-քիչ։ Արմենի 150,000 ռուբլին ինքը ինչ ա արել։ Այդ մեր սպորը ինքը ինչ ա արել։ 150,000 ռուբլուց ես ձեզ պատասխանում եմ, այդ 150,000 ռուբլուց ինքը իր մտածելակերպով։ Իր մտածելակերպով պետք չէ, պետք չի կոնկրետ տղայի անունով սպորը։ Ես հաստատ եմ, ինձ էլ պետք, ինձ էլ պետք, արդին։ Արդին ինձ էլ պետք չի, լսո։ 150,000 ռուբլի, մի հատ կարեք դուք իմ հարցերին պատասխանել։ Ինձ մեկնաբանում է 150,000 ռուբլին, 150,000 դրամով վել, ասում մնացածը ծախսել եմ։ Իրան նման մնացած տղեկի վրա, որ իրավունք ինքն ընդհանրապես չի ունեցել։ Ու հիմա ինքը մարտարան։ Ասում է այդ հիվանդանոցի մնացած տղաների վրա։ Եթե մենք ունենք երի կանոնով տղա, որին պետք է 200,000 ռուբլի տալ, տվել է 30,000 ռուբլի ու 170,000 դրամ։ Ու էլի ծախսել է ուրիշի տղեկի վրա, ունենք ուրիշ տղա, որին պետք է տալ 200,000 ռուբլի, ինքը տվել է 200,000 դրամ։ Էլի ծախսել է ուրիշ տղեկի վրա։ Իրանք ստացել են այդ գումարը, Կամերային մեջ։ Այո, ես պատրաստ եմ օրենքի սահմանում այդ ամենը կարգի դերերը։ Այդ խոսքը ասի, որ առանց ձեր փողը նստածա, ու դեմս նայ, աչքերից մեջ նայի։ Այդ թղու փողը վիրավոր թղու փողը նստի ու աչքերից մեջ նայի։ Կարո՞ւմ աչքերի մեջ նայի։ Մի րոպե, նախ առաջինը ես այնքան մաքուր եմ աշխատել, որ այս տղեն այդ փողը ստացել է։ Ու ես պատրաստ եմ օրենքի սահմանում, Արփինե, ես պատրաստ եմ օրենքի սահմանում, այդ ամեն ինչը կարգի բերենք։ Լսիր օրենք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Մի հատ տակ իր աչքերի մեջ նայեմ, ինքը իմ հարցին պատասխանի, այդ օրենքը։ Դու աչք չունի արդեն։ Խայտարակությունը։ Խայտարակություն։ Այլ կարգի։ Մենք ցեղ բոլորս կհավատանք, առավոտից իրիկուն աշխատելով, կոպեկ հավաքելով, որ այդ երեխեքը կստանան, այդ կողիները ուտում են։ Ինչ իրավունքով ես ուրա փոխանցում։ Ո՞տե քովի շունադուն։ Հիմա ինքը օրենքի գիրքա ուզում թռնի, ասում է օրենքի սահմաններում կուզեն գուցե։ Օրենքը արդեն մենք ներկայացրել ենք։ Բաշում լինելու է օրենքի սահմանում, ինքը պատասխան ա տալու։ Ինչ արել ես գումարները։ Չգիտեմ ինչ ա ուզում, բայց դե ասո դեմ ինքը չի կարա պատասխան տա։ Ադիլենյան, քի ես դու։ Բզբանդանոցում քի ես դու բոլորին ծրարներով ասել 150,000 ու չես նշել ռուբլի դրամ։ Քեզ ասեմ, 200,000 չեն նշել ռուբլի ու դրամ։
ուխիեն մեզ էս որ սախ տղաները հաստատեն, որ դու իրանց փոխանցել ես դրա։ Արքինեն, հիմա ուշադիր լսի ու բոլորիդ եմ ասում, ու վերջ եմ տալիս, ես պատրաստ եմ օրենքի սահմանում ես ամեն ինչը մինչև վերջ դրանք։ Մինչև վերջ գնալու ես փթես բերդում, որ այդպես ոսկե տղաների վրով դու թռել ու խափել ես, այդ դու այդպես տականք ես, որ դու դու մենք գնանք օրենքի սահմանում, սրբություն դու ճունես, սրբությունը ստանա, ու ես քո թքել եմ քո պեսները երեսին, որ այդ երեխին առանց թև նստած, առանց թև նստած դու այդ երեխու փողը լափում ես, ես թքել եմ քո պեսների երեսին, ազգի դավաճան, որ բաշանելով արա դու ինչ իրավունքով ունես դու տես բանան ես։ Լսի, ես այդ երեխուն Արմենին, ինչքան որ հասանելի է, ես իրան հասցրել եմ։ Դու ես արել, մարդիկ են հավաքել ու ուղարկել, դու ես արել, դու քո գրպանի չես էդի փոխանցել, էդի փոխանցել են բարի մարդիկ, հավաքել են կոպեկ, կոպեկ փոխանցել են, դու ես արել էդի, հասկացա՞ք իրան, մյուս անգամ չասես, ես իմ հասանելի կարել եմ, դու ես արել։ Ով է փոխանցել, ինքս փոխել դիմալը։ Հավաքածը դու փոխացել ես, ոչ թե հասանելի կտարել ես, դու մտել ես քո շահերի համար, որի համար դու պատասխան ես կարում։ Փոստային դուրս եմ։ Հիմա չգիտեմ ով ուրա դուս գալիս, այդ փողերը ոնց դու ստացել ես տղեկի համար, եւ ոնց հասկացա փողերը փոխանցվել են, չէ՞ Արփինե։ Հա։ Փողերը փոխանցվել են։ Արփինե։ Արի ցամտան, Միլացի, գնա ես, հա, գալիս եմ, սպասի։ Ինչո՞ւ դու հստակ ցույց չէ՞ որ այդ փողերը փոխանցել են ու Արմենիան հստակ մենք չեկերով ունենք, մենք չեկերով ունենք, տղաներին ունենք 5-6 դա բոլոր չեկեն ունեք 200,000-ից որ ավել փոխանցել են ունենք, չեկերը ունենք, որքան քեն ես ես այդ չեկերը մեզ կուղարկեք նկարները մեզ հետաքրիա բացի 200,000-ից ինչքան գումար ա եկել Արմենիա անունով Armenia anunov konkret mes vor na mnatsatsa thogh armen asi yes 150000 rubli hamar em asum 150000 rubli mes minais vor na yegel Arpin hesa asem uremen nzi oxin qse or mnatsats martik voron oxin asma vor im anunov konkret pdi habakver 200000 rubli mnatsats martik voron kor et gumarnere ugharkelen ints Ինքը գումարել է իրար, ստացել է 200,000 ռուբլի։ Մի րոպե, հեսա ասեմ։ Մի րոպե, հեսա ասեմ։ Այդ գումարները գումարել է իրար, ստացել է 200,000 ռուբլի, ու երբ որ Նինան որ ուղարկել է ինձ 150,000 ռուբլի իմ անունով, որ պետք է ուղարկեր։ Հա։ Ինքը այդ փողից 150,000 ռուբլի, 150,000 դրամ կներես։ Բերե տվել է ինձի, բերե տվել է 150,000 դրամ ինձի։ Հա։ Ու ինքը ինձ ասում է, որ մնացած փողերը ինքը տարել տվել է ուրիշ տղեկի։ Արմեն, դու պետք է ստանար 150,000 ռուբլի ու այդ մարդկանց փողերը։ Ինքը էդի սուտա, ուրիշ տղեկ չեն ստացել, ուրիշներին կոպես խափել է այդ տվյալ անձնավորությունը, որի համար ինքը պատասխան է։ Ինքը կրիսա ոնց հասկացանք։ Քրիսի դավաճանա, որ այդ խեղճ երեխի առանց ոտ, առանց ձեռ նստած, արա դու ինչ իրավունքով ես մտնում ես։ Չէ, ասին եմ, մի ժամանակ դեզի լավն ու բարին լավ ուղեք։ Լավ եղեք քուրջ ջան, մի ջղային ասեք, դեզանի չա շնորհակալ եմ, շատ ապրեք։ Ես հարցին հարցերին կտան։ Որ քանը ջուրը գցի դա էլ է սպեցի բարձը։ Կներես, կներես, նա հիմա բան ինչում նա ասենք, մեր մոտ մեզ հիմա մենք ավելի ներմայացած ենք, մեր մոտ այն խնդիրն է, որ հիմա ասենք այնքանով է իրա բախտը բերել, որ ինքը աղջիկ է, ոչ թե տղա։ Ապրի ինքը լավ բանը մտածել, եթե միջև վերջ տանեն, հիմա ինքը դեին ճիշտ դուս գա, մենք բոլորս իրանք ասենք կներես։ Դու լավ գործես արա, մենք ովը ցեղ շփրտեցինք, 1000 անգամ կներես, բայց դες բան ոնց աղս դիտացող մարդիկ են, ոնց ասում են, ոնց չի լինի։ Ապացուցեմ, որ էդի գողը մեր զինվորների փողը օտոմակ նստել է Արմենը մտել է այս երկու։ Ոչ ոք չի կարա մեր զինվորի փողը ուտի։ Այդ սա փողը ինքը հետատանու էս մարդուն։ Ինչ ավել փող եկել է, որ ինքը իր գլխից դուրս առանց էս մարդուն հարցնելու իր փողը կառավարելա, դες բան չի կարա լինի։ Ինքը այդ բոլոր փողերը հետատալու էս մարդուն։ Ինքը որ ոնց հաստատա, ինքը 4-5 ամիս ուտում այդ գումարները, ժողովը մի զինվոր չի, երկու զինվոր չի, երեք զինվոր չի, շատ է։ Հիմա ասենք, եթե ինքը ճիշտ մարդ ներ, ինքը նստածները չես են ցանի, ուժես ու նստես։ Ինքը կփորձեր, ինքը չէլ արթարանում։ Երբ պտամոստը ребята дают столько
Դրան մի հավատացեք, դիտի շարա։ Մենք իրան չենք էլ հավատում, խոսա։ Արփինե ջան, Արփինե ջան։ Մի դրայրեսը լավա ու պրեմոյ էֆիրներ մտի որ բարձես է, դիացում եմ։ Ես ասում եմ, նայեմ։ Ես էս պրեմոյ էֆիրը մտել եմ ինչի համար, որ ես, դու, Օքսանան, երեքս էս ամեն ինչը քննարկենք։ Առանց ինչո՞վ պետք է, ինչո՞վ պետք է։ Ինչի՞ չեք միացրել։ Դուք երկուսով եք մտել։ Ինձ էս ենք ուղարկեցին, ես բտա ուղարկեցին։ Նա ես հեսա ասում եմ, Արպին ջան, դուք որ չեղն էիք, ես կյանքում չէ իմանա, որը դես բան է եղել։ Դու ունինամ, որ չուղարկեիք ընձի, դու ունինամ, որ չեղն էիք, ես կյանքում չէ իմանա, որ 150,000 ռուբլի փոխարեն 150,000 դրամ է եղել։ Ուրեմն, հեսա ասեմ, ես քեզի կոնկրետ ասում եմ, Օքսին ընձի այդ 150,000 ռուբլու հետ կապված ինչա ասում։ Ասում ա, որ ինքը տվել է 150,000 դրամ, մնացած գումարը բաժնել է տղեկին։ Սուտա։ Կոնկրետ անուններ կարա՞ տա տղեկին։ Սուտա։ Ինչ իրավունքով ա քո գումարը, որը քո անունից ա հավաքված եղել, ինքը բաժանել ա։ Դա բայերեք Էրիկի գումարը ո՞ւմ ա բաժանել։ Արամի, Արմանի գումարը ո՞ւմ ա բաժանել։ Ո՞ւմ ա բաժանել։ Իմ ախորը աշխի։ Պրոստը ես այդ ամեն ինչը ես հիմա ասում եմ, ես այդ ամեն ինչը չեմ հասկանում, թե խիադի գտպես էլ, առանց իմ գիտենալու, ես ընդհանրապես ոչ մի բանից կուրսի չեմ եղել։ Ու հիմի ես ասում եմ, Արտին ջան, դու ինչ անում ես, դու ինչ կենեք, որն որ ճիշտ է, ով որ ճիշտ է, ես իրա կողքը կայնացեմ մինչև վերջ։ Հանդարտած հարցը։ Արտին է, մեզի հիմա պետք է աչքով տա, մենք ինձ քրիսի ինչքան փողը մսարը։ Կոնկրետ կոնկրետ պետք է տարվեր, տվծվեր 200,000 ռուբլի, Օքսան նստի, մի րոպե, ես չեմ գնա, մի գնա, նստի լսեր, ես իմ ապացուները վերա ներկայացնեմ, ես քիչ չունիմ, ես քիչ չունիմ, նստի լսեր, հա, հա, գնա, հա, գնա, հա, գնա, հա, գնա, հա, գնա, ինչ իրավունքով ես դու բավարար ես զուգորի դուն եկել, այ փչացած, ինչ իրավունքով ես դու եկել այդտեղ նստել, հա, այ գող Դե ուրեմն դուրս արի տես, այտենից դուրս արի, ուրեմն գնա օրենքով լույսի, ինչ իրավունքով ես մտել այտուն։ Եթե դու օրենքի տեղը գիտես, ոստիկանության տեղը գիտես, ինչի՞ ես դու գնացի ոստիկանություն, այլ եկել ես զինվորի կողն ես նստել ու ինչ-որ բան ես ապացուցում։ Եթե դու օրենքի մասին լավ գիտես, ինչ գործ ունես այդ տան մեջ, ուրեմն ռադդ քաշի այտենից, գնա օրենքով մեզի ապացուցի։ Եթե դու տես օրենքի մասին լավ բան գիտես, դավայ ռադդ քաշի այտենից։ Օրենքի մասնաբուն եսիս ապացուցեմ Արտինե։ Օրենքով ասեցի գնա ապացուցի։ Անպայման օրենքով ապացուցի այդ ամեն ինչը։ Տեղյակ ես։ Ինչ ես եկել։ Այո, ես տեղյակ եմ, օրենքով ապացուցեմ։ Ինչ ես եկել զինվորի կողը նստել, եթե դու օրենքից տեղյակ ես։ Հա՞։ Այլանդա։ Իսկ դու զինվորի համար գոնե 10 դրամ օգնություն արել ես, հա՞։ Ես օգնել եմ, թե ես կոպես չեմ լափել։ Իրանց չեմ օգնել։ Ապացուցի որ ես լափել եմ։ Մի հա 10 դրամ ապացուցի որ ես լափել եմ։ Լափելես 10 դրամ ապացուցել, սաղ եմ ապացուցել Օքսանա աղջիկ։ Ապացուցի, հաթակ ապացուցի։ Դավայ։ Այլանդակ։ Արմեն ջան, ես լուրջ ներվես չի երիկում, դրա օրենքով դատել ա պետք։ Դու դրա հետ գործ ունես։ Դրա հետ պետք է օրենքով սա որոշել։ Հա, եղա Արփինե ջան, մենք արդեն ինչ որ պետք է բոլորիս ընձել, քեզել, մնացածիս էլ բարձ եղավ,
Մարդը մինչև այսօր ասում է վիպիսկա պետք է անի մեզի բանկից, վիպիսկա պետք է անի, ասում է մամաս մահացել է պետք է 6 ամիս անցի, սուտ է ինձ, սուտ։ Մենք արդեն սաղ չշտել ենք, որ ինքը հենց այսօր էլ կարա ներկայացնի իր մամայի մահանալու այդ օրը, որ իր մոտ է, այդ չգիտեմ ինչ է, սպրավկա է, ինչ է, ու ինքը կարա վիպիսկա անի, խիչ ես դու գնում բանկից վիպիսկա անում, 2070 հաշվի համար է, հե՞, խիչ ես անում։ Արքին, այդ հարցը կոնկրետ ես եմ այսօր իր հետ խոսացել, այդ նույն հարցերը ես եմ իրան տվել, ինքը նույն բաները ինձ ասել, հիմա ես կփորձեմ այդ վիպիսկեն իր ձեռք բերեմ, իր ներկայությամբ, իր թույլ տվությամբ, բայց կա սենց մի բան էլ, այդ բանկային հաշվի համարները, որ բացվում, մարդիկ ընդեղ էլեկտրոնային փոստ են ներկայացնում, այսինքն իրա մամայի էլեկտրոնային փոստի վրա ամեն ամիս հաշվում բանկը իրա մամայի վրա, հիվանդ մայրիկի վրա այդ հաշվի համարը բացել։ Իրա բացատրությունը եղել է, ես ասում եմ այն ինչը, որ ինքն է այս փոխանցել, իրա բացատրությունն եղել այն, որ շտապ է պետք եղել, ինքն էլ խառն է եղել գլուխը, այդ պահին այդ հաշվի համարն է դրել, ինձ ստեղ հետաքրքրում է մենակ ճշմարտությունը, իրա բացատրությունները, կամ թող հիմնի, եթե չի հիմնի, ուրեմն դա անհիմն է ու դա բացատրություն չի կարող համարվի։ Չկա ոչ մի բացատրություն, մենք միամիս ուզում ենք բացատրություն, ուր է բացատրությունը։ Ես դեմից նորմալ է ասում, ասում դու շատ մաներ մարդես, որ ես քեզ աջ շտամ, ինչի, եթե ես զինվորին գումար եմ փոխանցել, խիմ ես մաներ մարդ, որ դու ինձ աջ շտ ներկայացնես, մարդիկ միամիս այն ասում են սպասում։ Յուրաքանչյուր մարդ, ով որ անտարբեր չես հարցին, ունի իր ու կարևոր չէ այդ մարդը դրամական ինչ-որ աջակցություն ունեցել է, թե չէ, եթե ինքը անտարբեր մարդ չի, դա կոնկրետ, որ դուք գրված տղամարդիկ եք, ձեզ համար կոնկրետ զինվորի ուտող, զինվորի գումարը ուտողը ի՞նչ է կոնկրետ, ամենաստոր, ամենավերջին սրիկան։ Դե ուրեմն, եթե դուք մինչև վերջ ես գործը չտանեք, ուրեմն էլ ի՞նչ թշնամու դեմ քիեր գնում պայքարում, եթե կողքի տա ձեր թշնամին նստած։ Արքին, ես էլ ուտում եմ մեր ուղարկած փողը, ի՞նչ իրավունք ունի։ Արքին, լսում եք ինձ, ես էս խոսակցության մեջ թաթախվել եմ ճշմարտությունը բացահայտելու համար, ես մեր հերոսի Արմենի բարերի վրա մի գրամ կասկած չունեմ, Օքսանան չի կարողանում իր հիմքերը հիմնի, ինչ արել այդ գումարները, իր մեկնաբանությամբ, ոնց որ իմ անով փող ուղարկեն 150,000 ռուբլի, ինքը 150,000 ռուբլի տնօրինում այդ 150,000 ու ընթացքում քիչ-քիչ իր ասելով տես մաներ, մաներ դերել տվել է, ու իր ասելով ինքը 200,000 ռուբլի գումարը փակվել է, ու վերջ, ինքը տենց է մեկնաբանում Արմենին, բայց ես էլ ստեղ հարցը ուրիշ դեր եմ դնում, ինքը փոխանցել Արմենին 150,000 ռուբլի, ինքը չի ասել, որ փոխանցել է դրամ, իրան որ այդ աղջիկը գումար է փոխանցել, ինքը ասել է փոխանցել է 150,000 ռուբլի, սաղ ռուբլով, բայց այդ պալատում սաղ տղաներին ինքը դրամ աբաժան էր, ու այդ աղջիկան խաբել է ասել է, որ ռուբլի եմ տվել, հասկանում եք դուք էդի, ոնց որ մարդիկ 30-100 ռուբլի ասում են իրանցից իրանց երեխեքին կտրում են, որ այդ զինվորների կյանքը հեշտացնեն, առանց երկու ոտ, առանց երկու ձեր, ու այդ ձեր դիմացինը լափում է էդի։ Նախ առաջինը Արփին է, տվյալ անձը իմ ընկերուհին է, ունի ծորյակ աղել, որ ես դրամով եմ փոխանցում կատարել։ Մի րոպե, Արփին է, նախ առաջինը, մի րոպե, նախ առաջինը, տվյալ անձը տեղյակ աղել, որ ես դրամով եմ փոխանցումներ կատարել։ Դու ինքը տեղյակ աղել, որ դու իրան 150,000 դրամ եմ փոխանցել։ Մարին համարժեք գումարին, 150,000 ռուբլուն համարժեք դրամ, ես փոխանցել եմ զինվորին։ Աչքերը դիչացրու ներքև, աչքերը դիչացրու ներքև։ Դուրդ ես ասում։ Հա։ Միրոպե, արեք մանրամասնենք Օքսանայի ասել։ Սենց մի հատ բան եմ ուզում ձեզ խնդրեմ, չգիտեմ ձեզ հետևում Օքսանայի հետևորդները, թե չէ ես տեղյակ չեմ, միասենց ուզում եմ ձեր ես ուղիղ բանի տրանսլացիայի միջոցով մի խնդրանքս ուղեմ, բոլոր են մարդկանց, ովքեր որ Արմենի անունով փող են ուղարկել կոնկրետ Օքսանային կամ Օքսանայի խմբի ժողովրդին, որ բերեն կոնկրետ որը որ եղել է Արմենի անունով փոխանցված,
բոլորին խնդրում ենք, որ Նինայի անունով են արել, Նինան 150 Նինան հաստատենք, Նինայից բացի եղել է Արմեն այսօր ինձ ասում էր այստեղ, որ եղել է ինչ ով են եղել։ Դա դակավությունը մեր ես եմ եկել չարել։ Արմենի համար չի եղել։ Նիցայի հայրը Արմենի համար չի եղել։ Ես չէ, ինձ ուղարկել են ասել վիրավոր զինվոր, ես լրացել եմ։ Արմենը նոր էֆիրից ես կողմ ասում եմ Նիցայի հայրը իմ անունով է ուղարկել։ Ես եմ ես կազմակերպել, կարող զանգեմ այդ մարդուն։ Դու կազմակերպ, սաղ ես դու կազմակերպել, էն ինչ չի, ես եմ կազմակերպել Նիցայի հայրը։ Այդ մարդիկ ինձ են ուղարկել, ասեմ վիրավոր զինվոր, ասեմ դու եղել ես մորացի, Նիցայի հայրը քեզ այդ փողը որ փոխանցել են, ասել են էսի Արմենի հիմա։ Չէ, ուղարկել են ասել են վիրավոր զինվորի գտի մենք տասեսում ես տվել վիդեո աչո տարել եմ ես լրացրել եմ վիդեո այսինքն այդ այդ Նիցայի ուղարկած փողը վերել ես տվել ես Արմենին չէ ասել ես էսի եսա տվեցի ես տվում չէ այդ Նիցայի ուղարկած փողը մտնում ես քո ասած 200,000 հա լրացրել եմ քո ես ոնց ես լրացնում եթե ես մարդու անով առանձին ինչ որ մեկը փող ա ուղարկում դու հետո բերում ես ես մարդուն փողը դու պատկերացրու դու կերել ես ես մարդու փողը ուրիշի ուղարկածը վերել ես տեղն ես քցել քո տատը հասկանում եմ որ տենց է բայց ես ոնց հասկանամ քո ասածը որ քեզ գերեքի մաքուր չես աշխատես քեզ քիչ ես ասում ստաբիլ բոլորը հավասարաչափ օգնություն ստացել են ինչ կապ ունի ուր է այդ մարդու ուղարկած բայց դեպքում Նինայի փողը ուր է աղջիկ ջան դու ինչ ես ստեղ ստեր հորինում ուր է Նինայի ուղարկած փողը Ես այդ փողի գումարը Մաթեմատիկայից դու բացի ինչ ինչ ասում ես։ Հա, դինե, հիմա լսի ընդհանուր ինչ եմ ասում։ Ընդհանուր դու ինձ մի բան ասա, ընդհանուր դու ինձ արդեն մի ամիս ես ասում, արդեն քեզանից դավադիթ եմ եղել։ Հիմա արդեն լսի ինչ եմ ասում, երկար բարակ չեմ խոսում։ Քանալինում։ Ֆրանսիայի Նիցայի փողը գումարի Նինայի ուղարկած փողին ինչքան է։ Լսի, ընդհանուր տվյալ զինվորը պետքա ստանար 200,000 ռուբլուն համարժեք դրամ։ Իմ կողմից է գումարը ստացել եմ։ Այսինքն դու այդ ֆրանսիայի ուղարկածը կերել ես։ Կամ այդ ֆրանսիայի ուղարկածն ես տվել մեր ուղարկածն ես։ Դու հիմքեր ունես, դու հիմքեր ունես ին վրա ապացուցելու համար։ Այո, հիմքը կողը տանը ստաց։ Հիմքը կողը տանը ստաց։ Դու սխալվում ես։ Էս կատվի նման բան անում, պատկեր չի տանում, ասում եմ միլիցիա բանմանը դες բանել կան, են օրենքի սահմաններով։ Ինչ ուզում ես արա։ Տղեկի փողը սաղի փողը դակապետ պետք է տաս։ Ոչ մի օրենքի սահմանում։ Աղջիկ ջան, եթե քեզ ուղարկում են ֆրանսիայից, դու օրենքի սահմանում։ Մարտադի։ Դու փոխանցում ես մեր ֆրանսիայից։ Դա փողերը պետք է տանի տղեկին տա։ Արտինե ջան։ Արտինե ջան, մենք եսակ փորձենք ճշտենք էսի որտեղից էլ փողեր ստանում, դուք էլ արդեն բրախ եք էս սրան հանեք խաղերի միջից։ Էս իրավունք ունի փողեր տրասպայժատանելու երեխեքի։ Ես մարդիկ քեզի հաստրը ներգրացնեմ դու ընդհանրապես դու չես ընդհանրապես օրենքի սահմաններում դու կարաս իմ ամբասնավատանես քեզի 500,000 կոնկրետ 150,000-200,000 փող են ուղարկել իրա վրա Ասի չէ եկերի մեջ մի րոպե լսեմ դավաք ես կարող եմ մի րոպե քեզի դու փողը փողը հավաքում Արմենի համար նրա համար դու տանում ես բաժանում ես երեխեքին հետո քեզի այս երեխեքը հավաքած իրաց փողը 100,000 թե 200,000 200,000 150,000 ռուբլի + 50,000 ռուբլի քեզ փող միանգամից ուղարկում են ասում են որ տանես 10 Արմենին ինքը վիդեո աչքը ուղարկումա որ նկարա չէ մի հատ ներգրած ռուբլի Չէ, որ ինքը մտոն տվելա։ Ասում է 150,000, չի ասում ռուբլի թե։ Չի ասում ռուբլի, չի շեշտում։ Ինքը ռուբլի չի։ Ինքը տենց այդ ինքը կրեդիտ արել փողերը։ Ես հասկանում եմ կրեդիտ արել։ Ինքը ասում է դակազատ արեք, որ ես կրեդիտ եմ արել։ Մարդիկ հարգել են քեզի ախպեր ջան փողերը, որ դու բաժանես երեխեքին, դու բերի կամաս տվելիս, են քեզ ներ ուղարկում են 500,000։ Ամ քոյտուն որ ասում ես իմանում եք ախաղում, ես նա փողը տվել եմ, ինքը ասում է ինձ փող չի տվել։ Այսինքն քո էֆիրում դες ման չես ասում։ Ունեմ ասել։ Քո էֆիրում չես ասում։ Քո էֆիրում էսի բանը։ Քո էֆիրում չես ասել, որ ես 200,000 ռուբլի փողը տվել։ Ես մենակ չեմ ասել։ Զինվորի գողացած գումարը մարտա ազնվորությունը, դա գողջի, դա ազգի դավաճանը, սկսենք դրանից։ Դա եթե ուրիշի գողություն արած լիներ, գնա տներ մներ թալանել, այդի գող կլինի, բայց հիմա ինքը ազգի դավաճանա։ ազգի դավաճան ոչ թե քո արփինը ավել խոսալով չի նախ առաջին է քասը պետք է ապացուցես
դու մենակ հորինում ես, Նիցայնեն ուղարկե տվել եմ, դու, եթե Նիցայնը տվել ես, ուրեմն դու... Դու չես կարա, ինձ ինչ էր հիմք է ծույստաս, ով է ինձ ինչ ուղարկե, տվյալ մարդը մեկ աստանը հարիսում հազար ռուբլին համարձեք դրամ։ Չո, դու կրիսը։ Սեսություն ձեզ։ Արդին է, արդին է, ուրեմն նայք մեկեք իրար վրա ծեղմակ չպրտենք, Սրիկան միշտ մնալու է Սրիկա, Արդարը միշտ մնալու է Արդար։ Արդարության վրով ուզեցել են ասնել, ոչ մեկի լեսնեն ժամանակ չի հաջել։ Մեր Արմենը պատրաստա միջև վերջ գնալու։ Այսօր էս էֆիրով Օքսանայի հայտարարությունով Արմենի այսօր անվան հարցն է դրված։ Մարդը գնացել է, հերոսաբար կռվել է, վիրավորվել է անձը։ Հա, ես իրա ցավնել կա։ Ոչ մի սրիկա, ոչ մի սրիկա, իրավունք չունի այս մարդկանց մի կոպեկը ուտելու։ Արմենի նման շատ ու շատ տղեր են օրոք։ Դրա համար իմ սիրտը ցավում է։ Լսեք, Արտինե ջան, ով կերել է այս մարդկանց փողից մի դրամ անգամ, պետք է պատասխան տա։ Կլինի դա օրենքի տարով, չգիտեմ որ տարերով, բայց պատասխան տալու չի։ Չի խուսափելու այդ պատասխանատվությունից։ Արմեն այսօր իմ մոտ կանգնած ինձ ասում է, ես պատրաստ եմ միջոցը գնալու։ Եթե Օքսանան կապացուցի, ցույց տա, որ ինքը մարդ է եղել, մենք բոլորս ասենք իրան կնես, նարվենք։ Բայց եթե ինքը այդքանը չարեց, ուրեմն ինքը մեղավոր է։ Արմենը պատրաստ է միջև վերջ գնալու, ես Արմենին ոտով գլխով Արմենի կողքը կանգնացեմ, աջակցելու եմ Արմենին միջև վերջ։ Խի պետք է մեր ընտղերքը այդ պատերազմից հետո հիմա ասենց անկապ փողերի թեմաների մեջ լինեն, ոչ թե երեխեքին ձեռքներից վրա մանացած լինենք ու օգնենք։ Խի պետք է այդ անձնավորությունների մեջ անկապ։ Արփինե ջան, բավը գործի, մեր իրականությունն է այդ։ Մի հոզվի քո ջան, լավ է։ Քեզ ձիկ պահի։ Ուժեղ։ Քո ընտանիքին նայի, Արտինե ջան։ Մենք ստեղ ենք, դու տեղ ես, մենք ստեղ ենք, մենք այս հարցին հետևողական ենք լինելու, մենք նաև ենք հարցին կողմնա։ Պարկած գումայի մեջ ստրուկով ուտելիք տալիս են, ես երեքով կանգնած վերևը գումար են աշխատում, բայց դու չես ամաչում, քո մեղքը չի գալիս այդ երեխեքը, քո սիրտը չի զարում այդ ապացույցը գումար ենք աշխատել, մի հատ ապացույց, որ ես այդ գումարը աշխատել եմ։ Գումա։ Քո սիրտը չի զարում։ Չի պարի, ես մի անգամի վերսել ցեղցել, ասել աշխատել է։ Ես 10 գրամ չեմ աշխատել, ջերս 10 գրամ ձիգուն փոք չեմ դրել։ Քո մեղադրելով չի կարելի տեն։ Լսում ես։ Ես անձամբ քեզ մեղադրել եմ։ Ախր սենց քննարկելով մեղադրելով չի, ինչ որ մեկը թողապատկի, որ 10 դրամ զինվորի գումար աշխատեն ջերմ դրել։ Ես քեզ ինչ ասեմ։ Ո՞մ եք մեծ փոսալուցի քրիսով չգիտեմ ինչա տենց, հա, ձեզ ենց, հա։ Բա ո՞նց է, դու կարում ես ապաստանավորել։ Հա, ես կարում եմ ապացուցեմ։ Ասել ինչ փոսակցություն ես անում աղջկա հետ։ Լսի Օքսանա։ Ես կարում եմ ապացուցեմ։ Օքսանա, լսի։ Ապա երեմի ապա միլոդա։ Քո ձեռնարկած գործ։ Հհհ։ Առաջորդ ինչ միջոց։ Ինչի՞ որ դու ձեռնարկես։ Էդիս։ Ու ես այդ զուտ բանը դապացում, որ մի զինգորին ինչքան փողա գնացել։ Օքսանա, լսի։ Ինչ։ Քո ձեռնարկած գործը սուր գործ է։ Եթե դու արդեն։ Դոր ջան, քնեք, ես պետք է։ Եթե կարաս դու կարողանաս ապացուցել։ Ես այս դեպքում փոխանցում եմ։ Մենք հիմա հերթով գնում ենք ստավ զինվորների մոտ, ուտելու ենք քանիսին, ինչքան փողա գնացել։ Ես ինչա պետք։ Իս պետքա քո աշխե համարի վրան։ Ինչքան քեզ փոխանցումներ ա եղել, քո անznացություն ա։ Ինձ վերքի չէ, որ ինձ փոխեք։ Ինձ չեն վերցրել, ասել եք չեք օգնել։ Ասել եմ կփորձեմ։ Ես ասի պատրաստ եմ բացել քարտը, բացեք։ Հա, դու ասել եմ, չէ՞։ Մենք այդ հարցը ես կփորձեմ աջակցեմ։ Նայ, դու ասում ես այդտեղ ցեղ, ես ցեղ շփրտողներից չեմ։ Ես չեմ ուզում ոչ քեզ վարկաբեկեմ, ոչ քո անվան հետ խաղամ, ոչ էլ մանավանդ եթե դու արդար ես։ Բայց եթե արդար չեղար, Օքսանա, պետք է պատասխանտես ասի։ Խնդիր չկա, հատ-հատ բոլորը ապացուցում են։ Հիմա էստեղ քեզ բայց այդ քարտի փոխանցածը ուրիշ զբոր, այդ ուշային զբորնա։ Արմենին մենք էլ ենք ապացուցել, Արփինե, մենք ամբողջը միջև պատերազմի հաջորդ օրվանից սած հատ-հատ ապացուցել ենք։ Արդեն ուրիշ զբոր, քարտինը դա թողնում է։ Արփինե,
Արփինե, հաթա պատերազմի հաջորդ օրվանից ամեն մի զինվորի գումարը հաթա ապացուցվելի է։ Բայց ի՞նչ ես հիմա տենց իմ հետ խոսում, բայց ես մաներ մարդ եմ, որ ինձ միամիս առաջ նորմալ ձևով աչոտ տա։ Ամեն մի զինվորին, ամեն մեկին, Արմենից սկսած, միչեվ Թոմայի բաժանմունք Միշայից դուրս եկած, բոլորի գումարները հաթա ապացուցվելի է։ Ամենը հիմա կողը տա, քեզի ասում եմ, պատասխանի քի ես 150,000 ռուբլու փոխարեն 150,000 լյարդ։ Ես չունեմ էլ ոչինչ ասելու։ Ես քեզ այսքան ամեն գումար ապացուցվելու է։ Ապացուցվելու է ի՞նչ։ Հիմա քեզ կոնկրետ էֆիրում հարցնում են։ Խի այ տղեն իր հավաքած գումարը չի ստացել քո կողմից։ 150,000 ռուբլի խի չի ստացել։ Խի պատասխան չունես կոնկրետ։ Ինքը արդյունե ինքը ստացել է 200,000 ռուբլուն համարժեք դրամ։ Դու 3 չարաչյորը Այսինքն մի կողմից դու գերել ես, երկու հոգի են քեզի փոխանցել։ Մի ոպե, դու սխալ արտահայտություն մի արա։ Որտեղ ես ապացուցում, որ դու ես գումար գերել եմ։ Դու իրավունք ունես նման արտահայտություն անել։ Որովհետև ես հաստատ դու իրավունք ունես։ Հաստեր ունես։ Դու ընդհանրապես իրավունք ունես այտենց նման արտահայտություն անելու։ Դու այտեղ նստես։ Դու իրավունք ունես այտեղ նստես։ Ես զարմանում եմ Արմենի մաման քիա քեզի փողել այդ դու։ Քիա դու։ Դու սխալ մի արտահայտի, 3 չառաջոր դու այսի տարել ես Միշային $10,000 փող ես տվել, որ բերանը փակես, էլի սուտ ինֆորմացիա Արփինե։ Դու անթած սուտ ինֆորմացիա ես հայտարարում մարդկանց։ Աքսանա արդեն։ Քիրիք Արփինե։ Արդեն ձենը ինչ որ կամացա դուրս գալիս, առաջ դու տեն չի խոսում։ Բախի ես տենց կամաց խոսում իմ հետ։ Քիրիք Արփինե ջան, դու ես խուլիգանի հետ խոսա։ Քիրիք Արփինե, ի՞նչ եք դու իրան այդ տուն թողել, ես ձեր վրա եմ զարմանում, ինքը ինչ գործ ունի ձեր այդ մաքուր տղայի կողմ այդ կեղտը նստած։